Դուք միացել եք ազատ լուրերին, ես Աննի Ստեփանյանն եմ, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչ Թերեզա Ռիբեյրոյի գլխավորած պատվիրակությունը։ Վարչապետը կարևորել է Հայաստանի կառավարության և ԵԱՀԿ-ի միջև գործակցությունը մեր երկրում ժողովրդավարական բարեփոխումներն արդյունավետ առաջ մղելու նպատակով։ ԵԱՀԿ մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչը նշել է, որ ժողովրդավարության ամրապնդման ոլորտում Հայաստանի կառավարության քայլերը ոգևորիչ ու գնահատելի են։ Թերեզա Ռիբեյրոն ընդգծել է ԵԱՀԿ-ի և Հայաստանի կառավարության միջև խոսքի ազատության ոլորտում արդյունավետ գործակցության կարևորությունը, այդ թվում ապատեղեկատվության դեմ պայքարում նոր գործիքների ներդրման նպատակով։ Տիկին Ռիբեյրոն նշել է, որ ԵԱՀԿ-ն պատրաստ է նպաստել նաև լրագրողների փորձի փոխանակման մասնագիտական կարողությունների զարգացման գործընթացին։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մինչև մարտի 12-ը կլինի Թուրքիայում, որտեղ մասնակցում է Անտալիայի դիվանագիտական ֆորումին։ Դրա շրջանակներում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Հանդիպման ընթացքում Արարատ Միրզոյանը և Սերգեյ Լավրովն անդրադարձել են հայ-ռուսական գործակցության հարուստ օրակարգին, քննարկել դաշնակցային հարաբերությունների առավել ամրապնդմանը վերաբերող հարցեր։ Զրուցակիցները գոհունակություն են հայտնել երկու երկրների միջև արկա քաղաքական երկխոսության մակարդակի բարձր և բարձրագույն մակարդակներում շփումների ակտիվության կապակցությամբ։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն իր գործընկերոջն է ներկայացրել ադրբեջանական զինված ուժերի կողմից Լեռնային Ղարաբաղում և Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում հրադադարի ռեժիմի շարունակական խախտումների և սադրիչ գործողությունների հետևանքով ստեղծված իրավիճակը, կարևորելով լարվածության թուլացման և միջադեպերի կանխման ուղղությամբ անդրաժեշտ քայլերի իրականացումը։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Այսօր ժամը 10:20-ի սահմաններում ադրբեջանական կողմը նախնական տվյալներով ականների 120 մմ-անոց երկու արկ է արձակել Ասկերանի շրջանի Խնապատ գյուղի դպրոցամերձ տարածքի ուղղությամբ։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանությունը։ Տուժածներ չկան։ Հաղորդագրության մեջ նշվում է նաև, որ Մարտունու շրջանի Թաղավարտ գյուղի հարակից ադրբեջանական դիրքերից էլ այս պահին բարձրախոսներով գյուղ լքելու սպառնալիքներ են հնչում։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը 3 անվտանգության խորհրդի ընդլայնված նիստի էր հրավիրել, որի ժամանակ քննարկվել են Հանրապետությունում ստեղծված անվտանգային ու հումանիտար խնդիրները։ Երկրի ղեկավարն ընդգծել է, որ գազատարի վնասված մասը գտնվում է հակառակորդի դիրքի մոտ, որը վերականգնելու համար արդեն 3 օր է ադրբեջանական կողմը խոչընդոտում է առանց հիմնավորման։ Պարզ է, որ կամ կազմակերպված է, կամ եթե կազմակերպված չէ, առիթ է դրանով ևս ինչ-որ ձևի ազդել մեր գիտակցության վրա կամ մեր հոգեբանական վիճակի, մեր պահվածքի վրա։ Հանրությունը իհարկե ցանկանում է ամեն մեր քայլ, ամեն մի որոշում բարձրաձայնենք, ներկայացնենք, բոլորը որպեսզի տեղյակ լինի, շատերը նստած քննադատում են, կառավարությունը, իշխանությունները ոչ մի բան չեն անում, իհարկե այդպես չէ, բայց մենք պետք է գիտակցենք, որ մեր քայլերն ու որոշումները պետք է ինչ որտեղ հասանելի լինի համայնությանը, բայց մյուս կողմից էլ մենք ի վիճակի չենք մեր ամեն մի քայլ ներկայացնենք, քանի որ ժամանակն է այդպիսին, չպետք է տրվենք սադրանքների և ապակայունացնել իրավիճակը, այսօր անթույլատրելի է։ Եվրոպական միության խորհրդարանը ձայների 635 կողմ 2 դեմ և 42 ձեռնպահ հարաբերակցությամբ ընդունել է Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության ոչնչացման մասին բանաձևը, որով խստորեն դատապարտում է Ադրբեջանի շարունակական քաղաքականությունը ջնջելու և ժխտելու հայկական մշակութային ժառանգությունը Լեռնային Ղարաբաղում և դրա շուրջ։ Եվրոպական միության խորհրդարանի ընդունած Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության ոչնչացման մասին բանաձևը փաստում է, որ վերջին 30 տարիների ընթացքում Ադրբեջանի կողմից իրականացվել է կրոնական և մշակութային ժառանգության անդառնալի ոչնչացում, հատկապես Նախիջևանի ինքնավար հանրապետությունում, որտեղ ավերվել են 89 հայկական եկեղեցի, 20,000 գերեզմաններ և ավելի քան 5,000 տապանաքարեր։ Ընդգծում է, որ հայկական մշակութային ժառանգության հետքերի վերացումը Լեռնային Ղարաբաղում իրականացվում է ոչ միայն այն վնասելու կամ ավերելու, բայց նաև պատմության կեղծման և այն, որպես այսպես կոչված Կովկասյան ալբանական ներկայացնելու միջոցով։
Բանաձևում նշվում է, որ հայկական մշակութային ժառանգության վերացումը հանդիսանում է հայատյացության, պատմական ռևիզիոնիզմի եւ հայերի նկատմամբ ապատելության համակարգային պետական մակարդակով քաղաքականության ավելի լայն օրինաչափության մի մասը, որը խրախուսվում է Ադրբեջանի իշխանությունների կողմից ներառյալ բռնության, փառաբանումն ու տարածքային պահանջները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որոնք սպառնում են խաղաղությանն ու անվտանգությանը հարավային Կովկասում։ Հնդկացվում է պատմամշակութային ժառանգության պաշտպանությանը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերջնական սահմանման ավելի լայն իմաստով մոտենալու անհրաժեշտությունը։ Եվ այս համատեքստում կոչ է արվում Ադրբեջանին հրաժարվել իր մաքսիմալիստական նպատակներից, ռազմատենչ մոտեցումներից եւ Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներից ու բարեխղճորեն ներգրավել ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի վերաբերյալ բանակցություններին։ Նաև կոչ է արվում Եվրահանձնաժողովին օգտագործել բոլոր հասանելի լծակները Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության ոչնչացման, փոփոխման, նաև վանդալիզմի դեպքերը կանխելու համար։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը Եվրոպական խորհրդարանի կողմից Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության ոչնչացման մասին բանաձևի ընդունումը համարում է կարևոր բարոյական եւ քաղաքական քայլ։ Բաբայանը նման տեսակետ է հայտնել Արցախի ազգային ժողովի արտահերթ նիստում, որում քննարկվում էր ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը ՄԱԿ-ին եւ համապատասխան կառույցներին դիմելու մասին Արցախի ազգային ժողովի հայտարարության նախագիծը։ Սա կարևոր բարոյական եւ քաղաքական քայլ է։ Մենք արդեն բավականին երկար ժամանակ աշխատում ենք այդ ուղությամբ։ Եվ դա մեր հայոց եռամիասնության, Արցախի, Հայաստանի, Սփյուռքի հաղթանակն է։ Բնական է, մեծ աշխատանք ենք տարել նաեւ մեր այդ կառույցները՝ Հայդատը, Արցախի եւ Հայաստանի համապատասխան ներկայացուցիչները։ Ասել է Բաբայանը, գործընթացը ըստ նախարարի եղել է բավականին հագեցած։ Վերջին պահին ադրբեջանցիները փորձել են որոշ հնարքներ ձեռնարկել, բայց բարեբախտաբար բանաձևը հաջողվել է ընդունել։ Առևտրի եւ ծառայությունների մասին օրենքում առաջարկվող փոփոխությունների վերաբերյալ այսօր ազգային ժողովի տնտեսական հարցերով մշտական հանձնաժողովը կազմակերպել էր աշխատանքային քննարկում։ Նախագծի հեղինակը Էկոնոմիկայի նախարարությունն է, որը սույն փոփոխություններով առաջարկում է այսուհետ գազալցակայաններում եւ բենզալցակայաններում վառելիքաբաշխիչ աշտարակների վրա տեղադրել հատուկ սարքեր, որոնք հնարավորություն կտան վերահսկողություն իրականացնել հեղուկ վառելիքի լիցքավորման գործընթացի նկատմամբ, քանզի այս առումով վարորդների շրջանում կան բազմաթիվ դժգոհություններ։ Հանձնաժողովի փոխնախագահ Իշխող Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Բաբկեն Թունյանն էլ իր հերթին վերահաստատել է, որ այս ոլորտում թերացումների վերաբերյալ իրենք ևս պարբերաբար ահազանգեր են ստանում քաղաքացիներից առայն, որ լցակայաններում վճարված գումարի դիմաց բավարար չափ վառելիք չեն ստանում։ Գլխավոր պատճառը ոչ թե այն հարցն է, թե արդյոք այս սարքի միջոցով այդ չարաշահները լիարժեք հնարավոր լինել կանխել թե չէ, այլ գինը, որ տնտեսվարողների վրա ավելյալ բեռ է առաջանում, ու եթե չեմ սխալվում, Էկոնոմիկայի նախարարի տեղակալ պարոն Տերյանը ասաց, որ այդ սարքի արժեքը մոտավորապես արժի 600 000 դրամ։ Այսինքն մեկ աշտարակի համար այդքան դրացից ծախսեր առաջանալու, ինչ ենթադրում է, որ մեկ գազալցակայանի համար եթե ունի մի քանի աշտարակ, կարող է դրացից մի քանի միլիոն դրամի բեռ առաջանալ։ Հայաստանում պարզվում է տրանսպորտային միջոցի պետական գրանցման եւ հաշվառման գործողություն վարչարարությունը, ՏԿ նախարարության տեղական ինքնակառավարման քաղաքականության վարչության պետ Աշոտ Գիլոյանն այսօր հրավիրված մամուլի ասուլիսում հայտնել է, որ հանրային ծառայությունների թվայնացման գործընթացում հերթական կարևոր որոշումն է ընդունվել կառավարության կողմից, որը հեշտացնում է ավտոմեքենայի արգովաճարքի գործընթացը։ Շուտով կպարզեցվի տրանսպորտային միջոցի պետական գրանցման եւ հաշվառման գործողության վարչարարությունը։ Այս առնչությամբ առաջարկությունը ներկայացրել էր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը։
Որոշումն ընդունվեց 5-7 կայացած կառավարության հերթական նիստում։ Տրանսպորտային միջոցի պետական գրանցման եւ հաշվառման ամբողջ գործընթացը կթվայնացվի, որը քաղաքացիներին հնարավորություն կտա բոլոր գործողությունները կատարել առցանց, առանց համայնքապետարան ներկայանալու եւ տեղեկանք վերցնելու։ Գործընթացը կիրականացվի e-community էլեկտրոնային հարթակի միջոցով։ Անշարժ գույքի հետ կապված մեր քաղաքացիները կարողանում են էլեկտրոնային վճարումներ իրականացնել հողի, բնակարանի եւ այլն։ Հիմա մենք այս համակարգի մեջ, այսպես ասած, իրականացնում ենք լրացում եւ այս շարժական գույքն էլ ենք, այսպես ասած, այդ բազայի մեջ մտցնում եւ մեր քաղաքացիները կարող են ցանկացած վայրից, նույնիսկ եթե գնան հասնեն ոստիկանություն ու մի պահ պարզվի, որ իրենք չեն վճարել կամ ինչ-որ պարտք ունեն, մի քանի րոպեով կարող են մտնել, րոպեում կարող են մտնել համակարգ, կարակ իրենց վճարումն անել, տեղում մնացած գործընթացը ոստիկանության գործընկերները կանեն եւ կավարտեն։ Այս փոփոխությամբ գերատեսչությունը ոստիկանության համար, այսպես ասած, բացում եւ տեսանելի է դարձնում համայնքային եկամուտների կառավարման նոր համակարգը, որը հնարավորություն է տալիս վերջինների ստուգել, եթե քաղաքացին պարտավորություններ չունի, ապա մեքենայի հետ կապված բոլոր գործողությունները տեղում կազմակերպվում են։ Քաղաքացիներն էլ սմարթֆոնից կամ որևէ տերմինալից կարող են մտնել համակարգ եւ ընդհանրապես վարկյանների ընթացքում կատարել վճարումները։ Քաղաքացին լրացիչ համայնքապետարան գնալու տեղեկանք վերցնելու խնդրից ազատվում է։ Նաև այդ խնդրից ազատվում է իհարկե նաև համայնքապետարանի համապատասխան աշխատակազմը, որոնք երբ որ քաղաքացին գնում է աշխատակազմ, ասում է վճարել եմ ինձ հրեական տեղեկանք տեք, բոլոր դեպքերում վարչարարությունն էր, թղթաբանությունն էր, ժամանակ էր։ Նաև համայնքապետարանը կարծես այդ գործառույթից այդ առումով թեթևանում է։ Բարեփոխումները, սակայն, սրանով չեն ավարտվում։ Նախարարությունը մտադիր է թվայնացնել նաև անշարժ գույքի գույքահարկի վճարման արգու վաճարքի գործընթացները։ Ներկայում քաղաքացիները անշարժ գույքի արգու վաճարքը կազմակերպելու համար ներկայանում են նոտարական գրասենյակ կամ կադաստր։ Հետագայում դրա կարիքը չի լինի, միայն թե այս դեպքում արդեն օրենքի կարգավորումների կարիք կլինի, որն իրականացնելու համար որոշակի ժամանակ կպահանջվի։ Կյանքը ցույց տվեց, որ անցած տարվա հաշվարներով դեռ օրենքը ընդամենը 1 տարի էր գործել 21 թվականին, օրինակ ընդհանուր առմամբ 21 թվականին 20 թվականի համեմատ մոտ 63 միլիարդ ավել գույքարկա մուտք եղել համայնքային բյուջեներ։ Իսկ համայնքային բյուջեները ինչքան ավել գումար մուտք ունի, այնքան դա մեր քաղաքացիներին մատուցվող լրացուցիչ ծառայություններ են, դա ջրագիծա, դա ճանապարհա, դա լուսավորությունա, դա մանկապարտեզա, դա սպորտդպրոցը։ Այս որոշումը կառավարության հանրային ծառայությունների բարելավման եւ թվայնացման ռազմավարական քայլերից մեկն է, այն ուժի մեջ կմտնի ապրիլի 1-ից։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Տնտեսական և ֆինանսական պատժամիջոցները լուրջ մարտահրավերների առաջ են կանգնեցրել ոչ միայն Ռուսաստանին, այլև այն երկրներին, որոնց տնտեսությունները սերտ կապված են Ռուսաստանի հետ։ Այդ պետությունների թվում է նաև Հայաստանը, իրավիճակը բարդ է, բայց ոչ անլուծելի։ Տնտեսագետներն ու փորձագետները կարծում են, որ ստեղծված իրավիճակը ինչ-որ առումով կարող է նաև նպաստավոր պայմաններ ստեղծել տնտեսությունը երկարաժամկետ ապահովագրելու համար։ Ռուսաստանի տնտեսությունը պատժամիջոցների հետևանքով լրջագույն մարտահրավերների առաջ է կանգնած, սակայն ասել, թե Ռուսաստանը պատրաստ չէ այդ մարտահրավերներին, սխալ կլինի։ Միայն եթե հաշվի առնենք, որ վերջին 5 տարվա ընթացքում նույն Ռուսաստանի Դաշնությունը իր արտաժութային պահուստները էապես մեծացրել է, դա խոսում է այն մասին, որ մեծ հաշվով Ռուսաստանը փորձել է պատրաստվել այս հավանական, այսինքն այս այն աշխարհակաղակական պրոցեսները, որ հիմա տեղի են ունենում, մեծ հաշվով որպես սցենար դիտարկվել են ռուս գործընկերների կողմից ու փորձել են դրան հակազդող կամ դրան պատրաստվելու համար որոշակի ամրության պաշար ձևավորել։ Փորձագետները, սակայն, նշում են, պատժամիջոցներն աննախադեպ են, հետևաբար Ռուսաստանը օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով չէր կարող ամբողջովին պատրաստ լինել այդ ծավալի պատժամիջոցների հետևանքների դիմագրավմանը։ Ռուսաստանի դեմ կիրառվող ֆինանսական եւ տնտեսական պատժամիջոցների հավանական հետևանքները բնականաբար չեն կարող շրջանցել Հայաստանը։ Ռուսաստանից Հայաստան դրամական փոխանցումները կազմում են ընդհանուր տրանսֆերների 40%-ը։ Պատժամիջոցների հետևանքով Ռուսաստանի տնտեսության թուլացումը, գործազրկության մակարդակի բարձրացումը էապես ազդելու են դեպի Հայաստան տրանսֆերների ցուցանիշների վրա։
ունենք մեծ քանակի ընտանիքներ, ովքեր ուղղակիորեն հենց Ռուսաստանից եկող տրանսֆերտների հաշվին են ապրում։ Ու Ռուսաստանում թե գործազրկության աճը, թե տնտեսական խնդիրները օբյեկտիվորեն նվազեցնելու են Ռուսաստանում գտնվող մեր հայրենակիցների եկամուտները, ինչն էլ ուզենք թե չուզենք անդրադառնալու է նաև այստեղ մտնող տրանսֆերտների ծավալի վրա, որը ներքին սպառման կրճատման կարող է հանգեցնել իր բոլոր բացասական հետևանքներով։ Պատժամիջոցների հետևանքների դեմ կիրառվող Ռուսաստանի գործիքները ևս իրենց ազդեցությունն են ունենալու Հայաստանի վրա, հատկապես պարենային անվտանգության հարցում։ Ռուսաստանից է ներկրվում Հայաստանի հացահատիկի պաշարների հիմնական մասը, Ուկրաինայից նույնպես Հայաստանը պարենային մթերքներ է ներկրում։ Ռազմական գործողությունները եւ ներքին սահմանափակումները լուրջ խնդիրներ կարող են առաջացնել Հայաստանի համար։ Հայաստանի ուրեմն տարեկան սպառվում է շուրջ 550 000 տոննա ցորեն, որից 300-ից 350-ը մենք ներմուծում ենք հենց Ռուսաստանից։ Այնտեղ նաև մեծ մասնաբաժին ունի Ուկրաինան, եւ այս իմաստով պարզապես հստակեցման համար, որ այս փուլում կարճաժամկետ հորիզոնում խուճապային տրամադրություններ է շուկայում, կարող են ավելի վատթարացնել վիճակը։ Բազմաթիվ մարտահրավերների առաջ են կանգնած դրանք հաղթահարելու համար անհրաժեշտ է ճիշտ եւ հավասարակշռված քաղաքականություն վարել։ Պետք է պետությունը այս դեպքում ինչ որ ձև արձագանքի փարատի համապատասխան հիմնավորումներ ներկայացնի, որ այդ հավանական ռիսկերը իրենց կողմից դիտարկվում են ու հնարավորինս չեզոքացված են։ Չնայած ԵԱՏՄ պետությունների միջև առանձին-առանձին տնտեսական շփումները երբեք բարձր մակարդակի վրա չեն եղել, սակայն այսօր ստեղծված իրավիճակն այլ է, եւ այն կարող է լավ նախադրյալ դառնալ այդ երկրների միջև գործակցությունն ավելի խորացնելու համար, ինչն էլ իր հերթին ԵԱՊՍ կմեղմի Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցների հետևանքների ազդեցությունը։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։ Ուկրաինայում շարունակվում են ռազմական գործողությունները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ ուկրաինական մի քանի քաղաքների օդանավակայաններ շարքի ցանվել են։ Իսկ ամերիկյան Meta ընկերությունը ժամանակավորապես թույլատրել է Facebook և Instagram սոցիալական ցանցերում բռնության կոչերը ռուս զինվորականների նկատմամբ։ Լուգանսկի ժողովրդական հանրապետության ուժերն արդեն ազատագրել են իրենց տարածքի մեծ մասը, ուկրաինացի զինվորականների վերահսկողության տակ է գտնվում Լուգանսկի տարածքի մոտ 35-40%։ Այս մասին հայտարարել է Լուգանսկի ժողովրդական հանրապետության ժողովրդական միլիցիայի պաշտոնական ներկայացուցիչը։ Ռուսաստանի օդատիեզերական ուժերի անօթաչու թռչող սարքը հարվածել է ուկրաինացի ազգայնականների ամրացված հենակետին։ Հարվածի տեսագրությունը ուրբաթ հրապարակել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Իսկ Դոնեցկի ժողովրդական հանրապետության զինված ուժերն ազատագրել են Վոլնովախա քաղաքը, այդ մասին ուրբաթորը հայտարարել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչ գեներալ-մայոր Իգոր Կոնաշենկովը։ Գրուպիրովկա войск Донецкой Народной Республики освобождён город Волноваха։ Դոնեցկի ժողովրդական հանրապետության զորքերն ազատագրել են Վոլնովախա քաղաքը։ Վերահսկողության տակ են վերցվել նաև Օլգինկա, Վելիկա Անադոլ, Զելյոնի գայ բնակավայրերը։ Առաջ խաղացումը եղել է մինչև 6 կիլոմետր խորությամբ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նաև հայտարարել է, որ Ռուսաստանի զինված ուժերը ավիահարվածներ են հասցրել Ուկրաինայի Լուցկ և Իվանո-Ֆրանկովսկ քաղաքներում։ Նշվում է, որ մեծ հեռահարության գերճշկրիտ զենքով շարքի ցանվել են այդ քաղաքների օդանավակայանները։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ հումանիտար միջանցքներով վերջին 2 օրվա ընթացքում գրեթե 100 000 մարդ է տարհանվել։ Միայն 5-7-ի Ուկրաինայի իշխանությունները մոտ 40 000 մարդ են տարհանել։ Եվրամիության խորհուրդը հանձնարարել է Եվրահանձնաժողովին գնահատական ներկայացնել Ուկրաինայի, Վրաստանի և Մոլդովայի համագործակցության անդամակցելու դիմումների վերաբերյալ։ Այս մասին ասված է Եվրամիության երկրների և կառավարությունների ղեկավարների հայտարարության մեջ, որն ընդունվել է Վերսալում Եվրամիության ոչ պաշտոնական գագաթնաժողովի առաջին օրվա հիման վրա։ Հաղորդագրությունում նշվում է, որ Եվրամիությունը կշարունակի ամրապնդել Ուկրաինայի հետ կապերը, որը պատկանում է եվրոպական ընտանիքին։ Եվրամիության խորհուրդը Եվրահանձնաժողովին առաջարկել է իր եզրակացությունները ներկայացնել նաև Մոլդովայի և Վրաստանի դիմումների վերաբերյալ։ Ամերիկյան Meta ընկերությունը ժամանակավորապես թույլատրել է Facebook և Instagram սոցիալական ցանցերում բռնության կոչերը ռուս զինվորականների նկատմամբ, սակայն ռուս խաղաղ բնակիչների նկատմամբ բռնության կոչերը կմնան արգելված։
Ընկերության քաղաքականության փոփոխությունները վերաբերում են Հայաստանին, Ադրբեջանին, Հունգարիային, Վրաստանին, Լատվիային, Լիտվային, Լեհաստանին, Ռուսաստանին, Ռումինիային, Սլովակիային, Ուկրաինային եւ Էստոնիային։ Սոցիալական ցանցերում ռուս զինվորականների նկատմամբ բռնության կոչ անելու թույլտվությունը վկայում է այն մասին, որ Ռուսաստանին տեղեկատվական պատերազմ է հայտարարվել։ Այս մասին ասվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպանատան 5-7-ի հրապարակված հայտարարությունում։ Մետայի ագրեսիվ եւ հանցավոր քաղաքականությունը, որը հանգեստում է ռուսների նկատմամբ ապատելության եւ թշնամանքի հրահրման, վրդովմունք է առաջացնում, ընդգծել են դիվանագիտական առաքելությունում։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։ Ուկրաինական իրադարձությունների ֆոնին մեծացել է ռուսների, ուկրաինացիների, նաև ռուսաստանաբնակ ու ուկրաինաբնակ հայերի հոսքը Հայաստան։ Նրանցից շատերը ցանկանում են Հայաստանի քաղաքացիություն ստանալ։ Ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ դրա համար։ Անձնագրերի և վինզաների վարչության նախկին պետ մնացական Պիչախչյանը մանրամասները ներկայացրել։ Այսօրերին Երևանում զբոսներից ամենքայլափոխի կարող են հանդիպել մեծաթիվ ռուսների եւ ուկրաինացիների։ Ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով նրանք նախընտրել են Հայաստան գալ եւ դեռ չգիտեն որքան կմնան։ Նրանց մի մասն այստեղ կլինի կարճ ժամանակով, կհետևի Ռուսաստանի շուրջ տեղի ունեցողին, ու երբ իրավիճակը փոխվի, գուցե հետ վերադառնա։ Գուցե եւ Հայաստանից այլ երկիր տեղափոխվի։ Սակայն շատերն էլ Հայաստան են եկել այլ մտադրությամբ։ Նրանք ցանկանում են այստեղ հաստատվել, ստանալով կամ կացության կարգավիճակ, կամ նույնիսկ քաղաքացիություն։ Ոստիկանության անձնագրերի եւ վիզաների վարչության նախկին պետ մնացական Պիչախչյանը նշում է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար նախ պետք է պարզել ազգությունը։ Ազգությամբ հայոտարերկրացու ՀՀ քաղաքացիություն ստանալու հարցը դիտարկելիս պետք է հաշվի առնել. Եղել է նա նախկինում ՀԽՍՀ քաղաքացի, եթե այո, ապա նա եւս իրավունք ունի պարզեցված ընթացակարգով Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալ։ Անձը ընդհանրապես վերջի 3 տարին Հայաստանի Հանրապետությունում չգտնվելով էլ նույնիսկ կարող է դիմել քաղաքացիություն ստանալու խնդրանքով, կարող է դիմել ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ կարող է դիմել օտարակապետությունում գտնվելու դեպքում դիվանագիտական ծառայություն։ Այս դեպքում փաստաթղթերի շրջանառությունը ընթացքը իրականացում է ընդհանուր հիմունքներով, ինչպես որ ոչ ազգությամբ հայերի, եւ արդյունքում նախագահի կողմից լուծվում է նրա քաղաքացիություն շնորհելու հարցը։ Եթե անձը ազգությամբ հայ չէ եւ ցանկանում է ստանալ Հայաստանի քաղաքացիություն, պետք է 3 տարի բնակվի Հայաստանի Հանրապետությունում, որից հետո նոր իրավունք կունենա դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար։ Նա նաեւ պետք է հանձնի հայոց լեզվի եւ սահմանադրության իմացության քննություն, չնայած գործում են բացառություններ։ Ոչ ազգությամբ հայը ամուսնացած է Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ։ Նա առնվազն 2 կամ ավել տարի պետք է օրինական ամուսնության մեջ գտնվի Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ, եւ վերջին 2 տարվա ընթացքում գոնե 365 օր օրինական կարգով բնակված լինի Հայաստանի Հանրապետությունում։ Սա մեկ բացառություն։ Մյուս բացառությունը, երբ նա ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացի երեխա, այս դեպքում բնականաբար նշեցինք առաջի դեպքում 2 տարի ամուսնություն կամ ավելի եւ 365 օր բնակվելու պայման, իսկ Հայաստանի քաղաքացի երեխա ունենալու դեպքում այդ կանոնները ընդհանրապես չեն տարածվում նրա վրա։ Մնացական Պիչախչյանի թվարկած 2 դեպքերում դիմորդը հայոց լեզվի իմացության քննություն չի հանձնի, միայն սահմանադրության։ Թե օտարազգիների եւ թե հայերի համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու դիմումների քննարկման ժամկետը 6 ամսվա փոխարեն սահմանվում է 90 աշխատանքային օր։ Երբ կլինեն անկախ ազգությամբ հայը, ազգությամբ հայի, եթե կլինի ազգային անդամության ծառայության կողմից տրված դրական եզրակացություն, մեկ փուլով կրճատվում է գործընթացը, նյութերը չեն գնա հանձնաժողով քաղաքացիական հարցերով հանձնաժողովի քննարկման, ամիջապես կգնա վարչապետին, վարչապետը կներկայացնի առաջարկություն Հայաստանի Հանրապետության նախագահին։ Նկատելով մարդկանց մեծ հոսքը Հայաստան, ենթադրվում է, որ շատ շուտով նրանց մեծ մասը կդիմի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ լուրեր։ Կրեմլում ընդնանում է Ռուսաստանի եւ Բելարուսի նախագահների հանդիպումը։ Ինչպես ավելի վաղ հաղորդվել է, Վլադիմիր Պուտինն ու Ալեքսանդր Լուկաշենկոն նախատեսում են քննարկել երկկողմ հարաբերությունները տնտեսական գործակցությանը պատժամիջոցների պայմաններում, որակարգում է նաեւ իրավիճակը տարածաշրջանում եւ Ուկրաինայում։
Փոխհրաձգությունը տեղի ունեցել Ղրղստանի եւ Տաջիկստանի սահմանապահների միջև երկու պետությունների սահմանին։ Այդ մասին հաղորդել է Ղրղստանի ազգային անվտանգության պետական կոմիտեի սահմանապահ ծառայությունը։ Փոխհրաձգությունը շարունակվել է 20 րոպե։ Ղրղզական կողմից վիրավորներ եւ զոհվածներ չկան։ Բախման հետագա էսկալացիա թույլ չտալու նպատակով Ղրղստանի եւ Տաջիկստանի սահմանապահների ներկայացուցիչներն անցկացրել են հեռախոսազրույցներ, իսկ այնուհետև հանդիպում միջադեպի վայրում։ Ընդգծված է հաղորդ հագրության մեջ։ Վրաստանի երրորդ նախագահ Ուկրաինայի քաղաքացի Միխայել Սակաշվիլին Facebook-յան իր էջում գրառում է կատարել եւ հայտնել, որ դա դադարեցնում է հացադուլը։ Արդեն 20-րդ օրն է, ինչ նա հացադուլ էր անում։ Իրանը չի հրաժարվի տարածաշրջանում իր ներկայությունից եւ իր խաղաղ միջուկային ծրագրից, որպես ազգային իշխանություն սահմանող երկու հիմնական գործոն։ Այս մասին հայտարարել է Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին։ Նա նշել է, որ ցանկացած երկրի համար կենսական կարևորություն է ունենալ ազգային իշխանություն։ Թուրքական սոցիալական հետազոտությունների կենտրոնը հրապարակել է երկրում քաղաքական ուժերի վարկանիշը ցույց տվող վերջին սոցհարցման արդյունքները։ Թուրքիայի 27 նահանգում անցկացված հարցման մասնակիցներին տրվել է առաջիկա նախագահական ընտրություններում ձայն կտակ Էրդողանին, եթե նա առաջադրվի հարցը։ Հարցվածների 54%-ը տվել է «ոչ մի դեպքում ձայն չեմ տա», 34%-ը «միանշանակ ձայն կտամ» պատասխանը։ Ըստ հարցման մասնակիցների, Թուրքիայում հրատապ լուծման կարիք ունեցող խնդիրներն են տնտեսական ճգնաժամը, գնաճն ու կյանքի թանկությունը, անարդարությունը, գործազրկությունը, կրթական համակարգի խնդիրները եւ այլն։ Իլոն Մասկը եւ երկչուհի Գրայմսը երկրորդ երեխային անվանակոչել են Y. Աղջիկը ծնվել է 2021 թվականի վերջին, բայց ծնողներին առաջին ամիսներին հաջողվել է թաքցնել նրա գոյությունը։ Երկչուհին օգտվել է փոխնակ մոր ծառայությունից, այդ պատճառով ոչ ոք հղիության եւ երեխայի ծննդյան մասին ոչինչ չի իմացել։ Կորոնավիրուսի համավարակն աշխարհում հեռու է ավարտից, այս մասին հայտարարել է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Գլխավոր տնօրեն, չնայած դրան շատ երկրներ չեղարկել են օթային հաղորդակցության սահմանափակումները, Ռուսաստանի COVID-19-ի սահմանափակումները վերացրել է 8 երկրի համար, այդ թվում Հայաստանի։ Իսկ ինչպիսին է կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում մարտի 11-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 421842 դեպք, որից 407933-ը առողջացած, 8568-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 3707 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 2759 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 128 նոր դեպք։ Առողջացել է 350 քաղաքացի, արձանագրվել է մահվան 5 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.930.081-ի։ Այժմ ծանոթացեք մարզական լուրերին և եղանակի տեսությանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։